Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրն կանել ենք հունահռոմեական նմուշամարտի աշխարհի չեմպիոն Մալխա Սամոյանին։ Բարև ձեզ Մալխա, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրն կանելու համար։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Մալխա, ինձ զրույցին առաջադառնալ ուզում եմ մեր հետևորդներին տեղեկացնել, որ Իրավունք թերթի եւ համանուն իրավունք.com կայք հեջի ընթերցողների կողմից դու ճանաչվել ես տարվա լավագույն մարզիկ։ Պատվոգիրը Մալխա Սամոյանին է տրվում Իրավունք թերթի կողմից 2021 թվականին Հայաստանի Հանրապետությունը աշխարհին արժանապատիվ ներկայացնելու համար։ Ինչ սիրով հանձնում եմ քեզ։ Շնորհակալություն շատ։ Մալխա, խոսենք քո ձեռքբերումների մասին, ինչ տվեց քեզ աշխարհի չեմպիոնի տիտղոսը եւ ինչ վերցրեց։ Ասեմ, վերցնելը շատ ժամանակ վերցրեց, շատ ժամանակ պահանջվեց, ես քանի որ շատ երկար տարիներ փոքրուց ինչ սկսել եմ մարզվել, միշտ իմ նպատակն է եղել, որպեսզի կարողանամ հրճակվել աշխարհի չեմպիոն, եւ այսօր Փառք Աստծո կարողացա հրճակվել, եւ ասեմ, ինձ համար շատ մեծ վստահություն, ավելի մեծ պարտավորվածություն տվեց, որպեսզի գալիք մրցաշարերում այլ ավելի լավ հանդես գամ։ Ինչ զգացողություններ ունեցար, երբ հայտարարվեց, որ հենց դու ես աշխարհի չեմպիոնը։ Հատկապես այս ծանր Հայաստանի համար ծանր ժամանակաշրջանում հաղթանակը մեզ բոլորիս համար շատ կարևոր էր, շատ այժմիական։ Ասեմ, որ զգացողությունները այդ ժամանակ անբացատրելի են, իսկ հետո երբ որ տեսնում ես, թե ոնց են ժողովուրդը ոնց է ուրախանում այս հաղթանակով, թե այս ժամանակահատվածում, այս ծանր ժամանակահատվածում այս փոքր հաղթանակը ինչ մեծ ուրախություն է պարգևում քո ժողովրդին, այս ժամանակ դու էլ ավելի ես քեզ լավ զգում, ավելի ես ուրախանում, այդքան է։ Մալխա, աշխարհի չեմպիոնի տիտղոսը ինչպես հաջողություն է, այնպես էլ նաև պատասխանատվություն։ Ուզում եմ խոսենք քո առաջիկա անելիքների մասին։ Գիտեմ, որ պատրաստվում ես Եվրոպայի առաջնությանը։ Այս պահին ինչ ես անում, ինչ նախապատրաստական փուլում եք եւ ինչ կանխատեսումներ ունես։ Այժմ հանդես եմ գալի արդեն օգաշային կարգում, 77 կիլոգրամ օգաշային կարգում։ Այժմ մասնակցում ենք հավաքների, պետք է մասնակցենք ելի մի շարք հավաքների եւ դրանից հետո արդեն պետք է պատրաստենք Եվրոպայի առաջնությանը։ Թե ինչպես կպատրաստվեմ, արդեն մրցակցորդը ցույց կտա, թե ինչ մարզավիճակում եմ գտնվելու։ Հունահռոմեական նմուշամարտը ամենատարածված սպորտային ձևն է Հայաստանում հատկապես։ Կխնդրեի խոսենք նմուշամարտի առանձնահատկությունների մասին։ Ասեմ, նմուշամարտը իրոք ինձ սպորտից ինձ դաստիարակելել է, քանի որ ես շատ բան եմ սովորել, ճիշտ ընկերություն անել։ Ընչամարտը մի մեծ ընտանիք է, մի շարք սպորտաձևերից ասեմ, որ տարբերվում է իր ամեն ինչով։ Երեք կարևոր հատկանիշ, որով որ տարբերվում է ընչամարտը։ Առաջինից մեկը դիմացին է հարգել, կարգապահություն, ընկերասիրություն, մի շարք բաներ, որ քեզ կարողանում ես կյանքում ճիշտ պահել, մի շարք բաներ, որ այնքան բաներ կարող լինի, որ չկարողանամ այս պահին թվարկել, բայց ավելի շատ մեզ առանձնահատկություն ունի ընշամարտը, ոչ միայն ես կասեմ, այլ բոլոր ընշամարտով մարզվող մարդիկ այս նույն կարծիքին կլինեն։ Մալխա, ուզում եմ նաև մեր հետևորդները, քո երկրպագուները, երկրպագուհիները, քո մրցակիցները ճանաչեն նաև Մալխասին որպես քաղաքացի, որպես ուղակի երիտասարդ տղա։ Պատրաստ ես մի քանի բլից հարցեր, որոնց արդյունքում փորձենք բացահայտել Մալխասի կերպարը։ Իր որը միշտ քեզ հետ է։ Իր Այսպեսի բան չկա, ճիշտ ասած։ Ինչի մասին երբեք չես բարձրաձայնի։ Անձնական։ Օրը սկսում ես։ Օրը սկսում եմ աղոթքով։ Միշտ վախեցել ես։ Այդպեսի բան չկա, որ միշտ ինչ-որ բանից վախենա։ Ինչը երբեք չես ների։ Ինչ դավաճանությունը։ Ամեն ինչ ներելի է, բայց ինձ թվում է դավաճանությունը։ Մարդ, ով գիտի քո բոլոր գաղտնիքները։ Իմ ընտանիքը, ես
իմ մոտիկ ընկերներս։ Կնոջ աղջկա մեջ որ հատկանիշներն են, որ ամենաշատն ես կարևորում։ Պարզությունը։ Ում եք դիմում, երբ հուսահատեք։ Ընկերներիս։ Ձեր մանկության երազանքը։ Օլիմպիական խաղերի հաղթող ճանաչելն է։ Ինչով կարող են խոցել Մալխասին։ Իստմաստով։ Մեր ժամանակների ձեր հերոսը։ Մեր ժամանակների Արտուր Ալեքսյան։ Երազանք, որը դեռ չի իրականացել։ Օլիմպիական խաղերի հաղթող ճանաչվելը և մեծ ազգային Եվրոպայի առաջնորդ հաղթող ճանաչվելը։ Ձեր ամենասիրելի վայրը։ Հիմնականում շատ եմ սիրում բնության գրքում, ինչ-որ միտեղ հանգստանալ իմ հարազատ մարդկանց ընկերներից հետ։ Սիրելի ուտեստը։ Հիմնականում սալատ եմ սիրում, այդ կահիրը, որը միշտ մայրիկս պատրաստում է ամեն մի հավաքներից հետո, երբ որ գնում եմ կամ մրցաշարերից, միշտ պետք է լինի։ Սիրելի ֆիլմը։ Սպորտային ֆիլմեր։ Հայրենիքը ձեզ համար։ Հայրենիքը ինձ համար կարելի ասել օդ, ջուր, ամեն ինչ է, որ ուզում ես, որ ամեն ինչ անել, որպեսզի որ դրոշը հայրենիքի պատիվը բարձր պահես։ Արցախը ձեզ համար։ Նույնպես։ Զինվորը։ Զինվորը մեզ համար ամեն ինչ է և մեր երկրի պաշտպանը, որը պետք է գերադասեմ, որպեսզի մեր Հայաստանում առաջինը լինի, առաջին են զինվորին ուշադրություն դարձնեն, իսկ գիտոնոր մնացած բաները։ Ընտանիքը։ Ընտանիքը ինձ համար դա ամեն ինչ է, ամեն ինչ թանկ բանը։ Մայրը։ Մայրս իմ ամեն ինչն է, որ ամեն վարկյան իմ կողքին, թե ուրախ, թե տխուր, ամեն վարկյան։ Սիրտն է կարևոր, թե ուղեղը։ Ուղեղը։ Եվ վերջում։ Այն ցանկանում, որպեսզի մեր երկրում լինի առաջին հերթին խաղաղություն, չլինեն պատերազմները, բոլորին տեսնենք առողջ և սպորտային կյանքում էլ մի շարք մեդալներ եմ ցանկանում մեր երկրին, որպեսզի մեր Հայաստանի դրոշը բարձր պահեն, դա կլինի սպորտում, թե սպորտից դուրս։ Շնորհակալ եմ հետաքրքիր անկեղծ պատասխանների համար, քեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, հուսամ արդեն Եվրոպայի առաջնությունից հետո վերադառնալուց հետո մեկ անգամ ևս առիթ կունենանք զրուցելու։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։